Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ։ Մինչև բուն ելույթի սկսելը, պարոն Ազայան, քանի դուք դալիճում եք, խնդրում եմ էլի մեկ նկատ առնում, անձնապես ձեզ չի վերաբերվում, բայց երբ որ ձեր խմբակցության անդամը որևէ մեկի երկրորդ, երրորդ, ութերորդ գույքից է խոսում, այդ գիտեք ինչ ձևի չի ընկալվում, ձեր ֆրակցիայի կեսը ապօրինի գույքով դատվում է։ Եվ այստեղ խոսել, որ ինչ-որ մեկը ձերքաբերում երկրորդ, երրորդ գույք, դա ընդհանրապես չի ընկալվում, անկեղծ եմ ասում, հարգում եմ շատ ձեզ եւ այնն, բայց դրա մասին չի խոսքը, դուք որպես ֆրակցիայի անդամ եք հանդես գալիս։ Սա ուղղակի որպես նախաբան, հարգելի հայրենակիցներ, ես հիմա որոշակի տվյալներ կներկայացնեմ մի ձեռնարկության մասին, որը Հայաստանի Հանրապետություն տարիներ շարունակ աշխատել է եւ հարկեր է վճարել։ Դուք տեսեք այդ հիմնարկի վճարած հարկերի տրանսֆորմացիան եւ այնուհետեւ ես կներկայացնեմ, թե ինչի համար է այս ամեն ինչը կատարվում։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 2014 թվականին վճարել է 19 միլիարդ դրամ հարկ, 15 թվականին 27 միլիարդ, 16-ին 9 միլիարդ, 17-ին 18 միլիարդ. 2018 թվականի իրադարձություններից հետո միանգամից այս թիվը աճել է դառնալով 51 միլիարդ դրամի։ 2020 թվականին հայտնի իրադարձություններից հետո իջել է 41 միլիարդ, 2021-ին 48 միլիարդ, 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարել է 143 միլիարդ դրամ հարկ։ Սա մեր իշխանության և նախկին իշխանության միջև անցնող այն մեծ անջրպետն է և ցույց է տալիս, թե ով իր սեփական երկրի քաղաքացիներին որ իշխանությունը ոնց է վերաբերվում։ Եվ սա ընդամենը մեկ դրվագ է, որ ցույց է տալիս երկու կառավարությունների աշխատելավոճի տարբերությունը։ Ինչի համար է այս համատարած աղմուկը։ Այս համատարած աղմուկը մեր ընդդիմադիրների կողմից նաև այսպիսի տվյալները խլացնելու համար է։ Իհարկե, ես ինքս էլ կուզեի, որպիսի մենք այսօր քննարկեինք ծրագրային դրույթները, բովանդակությանը անդրադառնայինք միայն եւ այլն, բայց անհնար է, եւ մեր ընդդիմադիր գործընկերները երբեմն գալով էս ամբյոնի մոտ, այնպիսի մտքեր են արտահայտում, որ ուղղակի մարդկային ֆանտազիան շատ հաճախ չի կարողանում ընկալել, որ հնարավոր է այս ամեն ինչից հետո նման ելույթ ունենալ։ Օրինակ, դուք որ խոսում եք Արցախից, և նման փաթեթավորմամբ խոսում եք Արցախից, ոնց որ դուք չեք, այդ 20 տարվա ընթացքում մենք որ բազմաթիվ դրվագներով ներկայացվել ենք, թե ինչպես է թալանվել Հայաստանի Հանրապետությունը, ես նաև ուզում եմ ընդգծել, որ այն ժամանակվա իշխանությունները թալանել են նաև Արցախի ժողովրդին։ Արցախի ժողովրդին թալանել են այն ժամանակվա իշխանությունները։ Մենք այդ ամեն ինչը տեսել ենք։ Օրինակ, ես անձնապես չեմ սիրում անուններով անդրադառնալ ընդդիմադիրների ելույթներին, բայց Արմեն Ռուստամյանի ելույթը ինձ մի քանի դրվագով տարբեր բաներ հիշեցրեց։ Օրինակ, ասվեց, երեխաները սովորեցնում են ծնողներին ինչ-որ համատակ, ինչպես երեխա ունենալ։ Ես չգիտեմ, որտեղ եք դուք այդպիսի բան տեսել, բայց միանշանակ դուք պետք է փոխեք ձեր շրջապատը, որովհետև այն մտքերը, որ դուք արտահայտում եք, ասում եք, դուք համեմատվում եք նախկին իշխանությունների հետ։ Նախ, բա ներկա իշխանությունը ում հետ պետք է համեմատվի, եթե նախկինի ժառանգությունը ստացվի, ոչ չի գնալու այլ երկրի իշխանության հետ համեմատվի։ Ես հասկանում եմ, որ դա ձեր համար հաճախ ընդունելի ոչ է եղել, բայց հիմա իրավիճակ է փոխվել։ Ասում եմ, մեր գործընկերն ասես, ներկասեք 130 տարվա կատարողականը, լավ 10 տարվանը ներկասեք, 20 տարվանը ներկասեք, օրինակ 20 տարվա ընթացքում, եթե դուք վերլուծեք, ներեղություն եմ խնդրում, բայց եթե դուք վերլուծեք, թե ինչով է զբաղված եղել դաշնակցությունը բազմաթիվ դրվագներով, այստեղի դաշնակցական կառույցի դռները դուք պետք է փակեք, որովհետև առնվազն վերջին տարիներին
դուք ոչ մի, իհարկե սա բոլորին չի վերաբերվում, բայց ոչ մի առարկայական օգուտ Հայաստանի Հանրապետությանը չեք տվել։ Այո։ Դուք ոչ մի, կրկնում եմ, լինելով կոալիցիայի մեջ, չլինելով կոալիցիայի մեջ, դուք չեք կարող նշել, մտածում եմ ինչ եմ ասում, այո, 20 տարվա ընթացքում տեսել ենք ինչի եք հասցրել երկիրը, եւ ոչ մեկ թող չմտածի, որ ինչ-որ բան մոռացվել է։ Ասում է, կառավարությունը կոչ ենք անում, որ ինքը վերանայի պատմական, կառավարությունը կոչ անում վերանայել պատմական ռոմանտիկ այդ Արագած Սար, Արարատ Լեռ եւ այլն։ Այդ ռոմանտիկ երգերը երգելով, մուշ ու սասուն երգելով, դուք այլ կոալիցիոն գործընկերների հետ բերել եք մեր երկիրը, հասցրել եք աղետի դուռը։ Սա է իրականությունը, եւ ես չեմ ուզում որևէ մեկին անձնավորել, բայց սա է իրականությունը։ Ասում է բանը, թուրք-ադրբեջանական ագենտուրան մենք պետք է հասկանանք, թե ինչ չափով է մասնակցում կառավարչական գործերին եւ փնտրենք եւ այլն։ Ուրեմն, պարոն Մինասյան, ես ձեզ կոչ եմ անում թուրք-ադրբեջանական ագենտուրային եւ այլ ագենտուրային փնտրել ընդդիմության շարքերում։ Լուրջ եմ ասում, եթե դուք շատ ուշադիր նայեք, նաև այստեղ հնչող ելույթներում երբեմն դուք հստակ կիմանաք, ով է թուրք-ադրբեջանական կամ այլ ագենտուրայի մասնակից։ Եվ այստեղ պետք չի, որ այսինքն շատ երկար վերլուծել, որպեսզի այդ տվյալները հասկանալ։ Պարոն Թևանյանի ելույթին պետք է առանձնահատուկ անդրադառնալ։ Նշվեց հետևյալը. 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում շարքային քաղաքացու համար ոչինչ չի փոխվել։ Եվ այն տնտեսական աճը, եւ այն շինարարական աճը, որ դուք այսօր ապահովում եք, դառնալու է խարան, մոտավորապես պրոբլեմ, հա, դառնալու է ռումբ մեր պետության տակ։ Այսինքն, մարդը, բանական մարդը չի կարող ընկալել, այսինքն տնտեսական աճը դառնալու է ռումբ մեր պետության տակ։ Դուք այսպիսի միտք եք արտահայտում։ Ասում է, եթե պարոն Փաշինյանը ընդուներ Ռուսաստանի Դաշնության գործընկերների առաջարկը, Շուշին այսօր կլիներ մերը, զոհերը քիչ կլինի, ասած այդ թղթի վերջում, դուք այդ նախ ինձ թվաց այդ թուղթը որևէ երկրի հատուկ ծառայության բլանկով է ձեր մոտ, եւ վերջում պետքա այնտեղ ընթերցեիք, թե որ երկրից է բան այդ նամակը ուղարկվել։ Հիմա ես էլի եմ ուզում կրկնել, այս համատարած աղմուկի մեջ, աղմուկի նպատակը այն է, որպեսզի այս մի տարվա կատարողականը կամ ձեռքբերումները չընկալվի, հասանելի չլինի քաղաքացիներին, ամբիոնների գրավելու նպատակը, խառնաշփոթ սարքելու նպատակը, կռիվ սարքելու նպատակը այն է, որ բովանդակային քաղաքացիներին չհասնի ինֆորմացիան։ Բայց քանի որ այս բարեփոխումները ուղղակիորեն վերաբերվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, նրանք այդ ամեն ինչը տեսնում են։ Եվ ես, գիտեք, կարծում եմ, որ ցանկացած իշխանության համար նման բառամթերքով արտահայտվող ընդդիմություն ունենալը ինքը հիմք է ստեղծում, որպեսզի այդ իշխանությունը շատ ավելի հեշտ ցույց տա ժողովրդին իր կատարած աշխատանքը, որովհետև ձեր ֆոնին եւ ձեր բառամթերքի ֆոնին ամեն ինչ դառնում է ակներով։ Շնորհակալություն ուշադրության համար։